նախատեսմամբ, ձեր գնահատմամբ, որքան ի վերջո կհասնի վարչապետը ներկայացրեց իր թիվը, դուք եք սպասում, որ օրինակ տնօրենը խոսում էր մինչև 50 միլիարդի մասին, ասում էր, այ գիտեք, ինձ քննիչը թե ձեր տեղակալը, կարծեմ ձեր տեղակալը իրեն ասել է այսպես անձնական զրույցում, որ հնարավոր է մինչև 50 միլիարդ հասնել։ Հարցը հետևյալն է, ձեր կանխատեսմամբ որքան կհասնի այդ գումարը սպայկայի հետ կապված։ Տվյալ թեմաների շուրջ կանխատեսում անելը ճիշտ չի։ Վարչապետը ուղղակի զրույցի ժամանակ տեսեք, ասեց 7, 14, 24, 30, ինքը թվեր հնչեցրեց, որպեսզի դուք կամ հանրությունը իմանա, որ այդ 7 միլիարդը, որը հաշվարկի հիմքում դրված է, դա ուղղակի 15 թվականին առնչվող հաշվարկ է։ 15 թվականին վերաբերող փաստաթղթերը ունենք, փաստաթղթերի հիման վրա այդպիսի հաշվարկի կատարվել։ Բայց նաև կա 2.5 տարվա ժամանակաշրջան, որոնց փաստաթղթերը ձեռքբերման պրոցեսում ենք մենք։ Եվ այդ փաստաթղթերը ունենալուն պես հաշվարկներ կատարվում են, հաշվարկների արդյունքը ևս կտեղեկացվի։ Չի բացառվում, որ այդ 7 միլիարդը կարող է աճել, ճիշտ եմ ես հասկանում ձեզ մասը։ Ներողություն, չի բացառվում, որ այդ 7 միլիարդը կարող է աճել, ճիշտ եմ ձեզ հասկանում։ Ոչ միայն չի բացառվում, այլ կարծում եմ, որ աճելու է, որտեղ տեսեք, եթե մենք ունենք 3.5 տարվա ժամանակաշրջանին առնչվող այդպիսի առերևույթ հանցագործություն պարունակող ինչ-որ այդպիսի վարկագից, մենք այդ վարկագծին մենակ մոտ 30% է ժամանակագրական առումով, 30% ոչ արժեքային առումով, 30%-ին առնչվող փաստաթղթեր ունենք, որոնց վերաբերյալ կատարում են հաշվարկները, ինչ ցույց կտա, ես դա չեմ կարող ասել, վարչապետի խոսքը ուղղակի դա բան տեղեկատվական ընդհանուր չոր մոտավորություն պարունակող բան է, որը տնօրենի գնահատմամբ հետապնդում է դա իր նկատմամբ, եւ ինչու նախապես երբ որ բացք ինք համագործակցել է դա հետապնդում չէ, եթե դուք ուշադիր եք լսել, դա հետապնդում չէ, եւ տեսեք, այստեղ շատ կարեւոր բան կա, այստեղ պետք նախագահական վարչապետը այս պահին այդքան էլ իրավասու չեն հանրությանը տեղեկատվություն ներկայացնելու, որովհետև արդեն իրավական գործընթաց է գնում։ Այստեղ ամենակարևոր մարդը քննիչն է։ Քննություն իրականացնող քննիչն է։ Տեսեք, չեք չի հետ արկրում ձեզ հարցի պատասխանը։ Նա լսեք էլի։ Ամենակարևոր անձը այստեղ քննիչն է։ Քննիչն է քննության ժամանակ փաստական հանգամանքների վերաբերյալ իր դատողություններն անում, մասնագետների հետ հաշվարկներ անում։ Եվ եթե ինքը ունի այնպիսի համոզմունք, որ օրինակ տնօրենի ազատության մեջ գտնվելը կվնասի քննությանը, ինքը այդպիսի միջնորդությամբ գնացել է դատարան, դատարանը այդպիսի որոշում է կայացրել, այսինքն իրավական գործընթաց է գնում, եւ իրավական գործընթացի վերաբերյալ մեկ նախագահական վարչապետը որևէ գնահատական չեն կարող տալ։ Հետևաբար, քանի դեռ քրեական գործը քննվում է, քանի որ քանի դեռ քննություն է գնում եւ քննչական գործողություններ դեռ կատարվելու են, հավանաբար, եթե քննիչը այդպիսի անհրաժեշտություն ունենա, մենք այսօր ամենակարևոր անձը քննիչն է, բոլորս կախված ենք քննիչի որոշումներից, եւ քննությանն առնչվող տեղեկատվության կա թույլատրելության շրջանակ, ես կարծում եմ, որ թույլատրելության շրջանակներում ասեցի այն, ինչ որ կարող էի։